Պարոն վարչապետ, վերջերս Տոյվոգլարը, խոսելով հարավային Կովկասի իրավիճակից, հայտարարել էր, որ Եվրամիությունը պատրաստ է աջակցության, սակայն իրենք դիտարկում են նաև Թուրքիայի դերակատարությունը տարածաշրջանում առաջնորդության համար։ Թուրքիայի և ԱՄՆ պետքարտուղար, Թուրքիայի արտգործնախարարի և ԱՄՆ պետքարտուղարի հանդիպմանն էլ հետևեց համատեղ հայտարարություն, որում նշվեց, որ կողմերը պայմանավորվել են հանձնարու են նպաստել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրին։ Այս ամենից, պարոն վարչապետ, դուք արևմուտքի կողմից հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում Թուրքիայի ներգրավելու միտում փորձեր տեսնում եք։ Հայաստանը մշտապես խոսել է չեզոքութ միջնորդության մասին, այս դեպքում ինչ վերաբերմունք ունեք։ Եվ երկրորդ հարցս, վերջին շրջանում երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարել էր, որ վարչապետի պաշտոնում առաջադրվելու որոշում էր կայացրել, որովհետև արհավիրք էր մոտենում։ Ձեզ հետ երբևէ այս արհավիրքի մասին խոսակցություն եղել է։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ձևակերպում մենք տեսնում ենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մեջ Թուրքիային, թե չենք տեսնում։ Չէ, իրականությունն է նա, որ մենք մեկը ասենց թե նենց, ենթադրենք, եթե նույնիսկ մեկ առ մեկ ենք խոսում, դեմ առ դեմ, Թուրքիայի ներկայությունը և տեսնում ենք և զգում ենք։ Եվ դա կա, բայց հիմա ինչ է մեր ընկալումը։ Ես կարծում եմ, որ Թուրքիայի հետ մեր հարաբերություններում մի կարևոր բան է տեղի ունենում, որը հիմա, երբ որ ասեմ, նույնիսկ կարողա տարօրինակ հնչի, թե դրանում ինչ կարևոր բան կա։ Մենք խոսում ենք իրար հետ։ Մենք խոսում ենք իրար հետ, և այդ ես համարում եմ, որ Թուրքիայի նախագահի հետ մենք ունենք խոսակցություն և երկխոսություն, այդ երկխոսությունը շատ բարդ է, հեշտ չի, բայց շատ կարևոր է, որ այդ խոսակցությունը լինի։ Օրինակ, մենք վերջերս, որ քննարկում ենք, տեսեք, հարգելի գործընկերներ և սիրելի ժողովուրդ, այս ընդհանուր պրոցեսների մեջ բաներ կա, որ հետահայաց նայում ես, նույնիսկ զարմանում ես, ասում ես լավ, բայց այդ ինչի է այդքան դժվար, այդ ինչի է այդքան դժվար, և ինչի է դա հաղթահարել այդքան դժվար։ Ես հիշում եմ մեր քննարկումները և մեր ընկալումները և մեր զգացողությունները, և որ ես որև է շպում ունեցա Պրահայում, եթե չեմ սխալվում, միջև մեր պաշտոնական հանդիպումը Թուրքիայի նախագահի հետ, այսպես ասաց կուլուարներում, և այդ լուսանկարը լուսանկարվել և համացանցում էր հայտնվել, և ես հիշում եմ, թե այդ լուսանկարը ինչ մի բան էր առաջացրել, մեծ շփոթ, քննարկում, արձագանք, դրական, բացասական, բայց շատ մեծ աղմուկ։ Ու ես հիշում եմ նաև Հայաստանում մեր շատ թիմակիցների լարվածությունը դրանից։ Հասկանում եք, բայց հիմա հետ հայաց նաև մեզ, իսկ ինչն է տարօրինակը տեղ, հնթակառակը տարօրինակը, որ երկու երկիր, որ ընդհանուր սահման ունեն, իրար հետ խոսակցություն չունեն։ Բայց միջև այդ հանգամանքը հաշվի առնելը, դուք կարող եք պատկերացնել, թե ինչքան ջանք է պահանջվում կայացնել որոշում գնալ Թուրքիայում և մասնակցել Թուրքիայի նախագահի երթմնակալության արարողությանը։ Ընդ որում ինչ է այդ ջանքը պահանջվում, որովհետև ի վերջո մենք օդի չենք ընկել, մենք հոստ էս շենքում չենք ծնվել մեծացել, չէ՞։ Մենք գիտենք այդ ինչ շերտեր կան գիտակցության, ենթագիտակցության և այլն և այլն։ Կամ հաղորդագրություն, որ Հայաստանի վարչապետը և Թուրքիայի նախագահը հեռախոսազրույց են ունեցել, դա ինչ մի տենց արտառոց իրադարձություն, մինչդեռ դա պետք է լիներ, և պետք է լինի շատ սովորական և առօրյա բան։ Եվ ես ուրախ եմ, որ այսօր մեր հատուկ ներկայացուցիչները ըստ էության մշտական կապի մեջ են։
Արտաքին գործերի նախարարների միջև կա երկխոսություն։ Եվ մենք այդ խոսակցության մեջ երբեմն հասկանում ենք, որ առնվազն որոշ դրվակներում ընդ որում էական չի, կարևոր թե անկարևոր, մենք իրանց ասածը չենք այդքան ճշգրիտ հասկանում, իրանք մեր ասածը չեն ճշգրիտ հասկանում։ Եվ այս չհասկացվածությունների արանքում առաջանում է նեգատիվ մեծ էներգիա, որը հասկացվածության արդյունքում չի նշանակում, որ կզրոյանա, բայց որ կնվազի, դա ակնհայտ է։ Այդ նվազումը փաստ չի, որ կբերի կոնկրետ արդյունքների, բայց որ առանց նվազման արդյունք չի լինի, այդ երաշխավորվածը։ Եվ այս առումով մենք տեսնում ենք, տեսեք էլի տեղել ձեր հարցի մեջ էլ, որ նորմալ հարց է և ոչ մի տարօրինակ բան մեր իրականության մեջ չկա այդ հարցի մեջ, բայց մենք էլի Թուրքիային ոչ թե ընկալում ենք մի երկիր, որը մեր սահմանից անմիջապես, մեր դիմացի հարևանն է, այլ էլի ընկալում ենք բանի միջոցով, Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների միջոցով։ Բայց միջդեռ մենք պետք է Թուրքիայի հետ օրակարգ ունենանք և ունենք։ Ափսոս, որ այդ օրակարգը պատշաճ արագությամբ չի գնում, չի իրացվում։ Բայց մյուս կողմից էլ, որ հիմա նախադասություններ կան, որ մեր իրականության մեջ, որ հնչեցնես, կասեն, հա, և այլն։ Ես հիշում եմ, բան է, սոցիալական ցանցերում, ոչ թե հիշում եմ, բայց դա 18 թվից էր ըստ էության։ 18 թվից հետո սոցիալական ցանցերում, որ ինչ-որ մեկը ուզում էր տենց բան անեն, ինչ-որ թուրքական սիմվոլներով նկարում էին, չգիտեմ, տարբեր բաներով և այլն։ Բայց էլի եմ ասում, բանը զարգացավ, հասավ ենտեղ, որ ես ստիպված էի հայտարել, որ ինձ վիրավորելու համար մի ասեք, օրինակ թուրք, որովհետև ասենք, իսկ որ ասում եք գերմանացի, ինչ ես դրանից պետք է վիրավորվեմ, և իմ կարծիքով պետական ճիշտ ընկալումը սա է, և պետք էլ չի ժխտել, որ Թուրքիան նաև միջազգային մեծ դերակատար է, մենք սա պետք է առերեսվենք այս փաստի հետ։ Ինչ վերաբերվում է Հայաստան Ադրբեջան հարաբերություններին, այդտեղ կարծում եմ, որ ճիշտ բանաձևը և ձևակերպումն այն է, որ պետք է չեզոք լինեն դերակատարները, որպեսզի այդտեղ կառուցողական դերակատարում ունենան, որ միակողմանի լինեն, օբյեկտիվորեն չեն կարող։ Շնորհակալ եմ։ Եվս մեկ հարց կար երրորդ նախագահի հնչեցրած հայտարարության և արձագանքների մասով։ Իդեպ արձագանք է եղել, պարոն վարչապետ, ձեր պատասխանից հետո երրորդ նախագահի գրասենյակից արձագանքել են այդ հարցին, արհավիրքի հետ կապված։ Ինչ են ասել։ Ասել է գրասենյակից արձագանքել են, եթե չեմ սխալվում, 168 ժամի հարցազրույցում արձագանքել են, որ անձնական խնդրանքներով կամ նամակներով երբևէ չեն դիմել ձեզ, իսկ արհավիրքի հետ կապված ասել են, որ լրագրողները պատե առիթով կարող են այդ հարցը ուղղել Սերժ Սարգսյանին։ Դե եթե դա այնպես հարց է, որ այնպես երկար պետք է մտածել, առնվազն հարց է։ Եվ ես ընդամենը կներեք, իրականում այն հարցը, որ դուք տվեցիք, ես էի տալիս։ Որտև ասում էի, լավ, եթե Սերժ Սարգսյանը երբ է որոշ, ինքը նախ ասել է, որ ինքը չի հավակնելու վարչապետի պաշտոնին, ճիշտ է, 2015 թվականին սահմանադրական փոփոխությունների ժամանակ, հետո 2017 թվի խորհրդանական ընտրություններից հետո արդեն ակնհայտ էր և խոսվում էր, ես ազգային ժողովի պատգամավոր էի, կուլիսներում խոսվում էր և պրոցեսները ակնհայտ գնում էր այդ ուղղությամբ, որ Սերժ Սարգսյանը լինելու է վարչապետի թեկնածու։ Եվ հիմա ինքը ասում է, ես վարչապետի թեկնածու առաջադրվելու որոշում կայացրեցի, որ ուզում էի կանխել արհավիրքը, ընդ որում տեքստից ակնհայտ է դառնում, որ արհավիրք ասելով ինքը նկատի ունի Լեռնային Ղարաբաղի շուրջ
իրադարձությունների զարգացումը։ Հիմա եթե ժամանակագրորեն գնանք, ինքը պետք է 2018 թվականի փետրվարին այդ որոշումը կայացրած լիներ։ Այսինքն 2018 թվականի փետրվարին արդեն այդ ամենաուշ ժամկետն եմ ասում, երբ որ արդեն արջևում ընտրություններ էին։ Այդ ժամանակ արդեն իրեն համար ակնհայտ էր, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի համատեքստում արհավիրք է արջևում։ Լավ, ասում եմ, ժողովրդին չէր ասում։ Ես երբ որ վարչապետ դարձա, կարող էր գրել թղթի վրա ուղարկել։ Կամ մարդ ուղարկել, ընդ որում մարդ կար, որը ինձ հետ էլ էր շփվում, իր հետ էլ էր շփվում։ Ասել, որ արհավիրք է։ Տար այդ տեղեկատվությունը։ Ընդ որում ասում եմ, ես երբ որ բանակցային գործընթացի ժամանակ ասել եմ, լի ինչ կա, մի հատ բերեք ծանոթանա, մի այսքան բան ա եղել։ Եվ դրա համար եմ ուզում անդրադառնամ, հիմա ինչ որ խոսում եմ ես, հետագայում ասենք հաջորդ իշխանությունը, հաջորդ կառավարությունը հնարավորություն կունենա ստուգել, փաստացի, իմ ասածներից ինչն ա ճիշտ, ինչն ա սուտ։ Որովհետև պետությունն ա, պետք ա բան կայանա, չէ, պետք ա արխիվ լինի, որ հասկ պատմաբանները, մյուսները, իշխանությունը նյութ ունենա աշխատելու։ Բայց ինձ մի հատ պապկա եք թողել ձեր հետևից ու ասում եք, դե գիտենք, որ արհավիրք կա։ Ժողովրդին ասեիք, գրեիք, հարցազրույց տայիք, իշխանություն լինելու ժամանակ ես հասկանում եմ, կարող է կաշկանդվածություն կա հազար, բայց երբ որ արդեն իշխանություն չեիք, կարող եք նույնիսկ հրապարակային խոսալ դրա մասին։ 2018 թվականի մարտի բանի, մայիսի 9-ից Եկելա հողերը տա, հողերը տալիս, հողերը տվեց, հողերը տվեց։ Ես ոչ չի բանից, երբ նայում եմ, ասում եմ, հողը ես ինչ հողի մասին են խոսում։ Ես էլ նորմալ գլխի չեմ ընկել, ես որտեղ եմ ընկել, ես ուր եմ, ինչ անելու, երբ պետք է գնամ գործի, երբ պետք է գնամ տուն, աշխատանքային ժամերը ոնց է, հեռախոսները ոնց են աշխատում։ Հողերը տալիս, ով ինչից խոսում է, հլը նույնիսկ բանի ժամանակ, խորհրդանական քննարկումների ժամանակ, երբ որ ես վարչապետի թեկնածու եմ, հլը մի հատ բացեք հարցերը հանրապետականների, գնում դու ես ինչ թվին, ես ինչ տեղը, ուրեմ մի հատ սենց բան ես ասել, գալ ես հողերը տալիս, բա այդ արհավիրքը, հիմա բացվեց, ով ինչ գիտեր, ով ինչի մասին էր մտածում։ Եվ այդ առումով, որ ասում եմ, ես ընդդիմություն մեզ համար նվերա չկավատ։